Ահա թե ինչու մահմեդականները և հրեաները խոզի միս չեն ուտում։ Շատերին հետաքրքրում է, թե ինչու մուսուլմանները և հրեաները սննդում խոզի միս չեն օգտագործում։ Ահա իրականությունը։ Տարածքներում, որտեղ սկիզբ էին առել իսլամը և հուդայականությունը, անհավանական շոկ կլիմա էր, իսկ խոզի միսը պիտանելիության շատ կարճ ժամկետ ունի։ Եթե հաշվի առնել, որ խոզն ամենակեր կենդանի է և կարող է նույնիսկ սեփական կղանքն ուտել, դրա միսը պարունակում է տրիխինելլա և մակաբույծներ, որոնք տարբեր հիվանդություններ են առաջացնում։ Շատ բակտերիաներ չեն վերանում նույնիսկ ջերմային մշակումից հետո։ Ուստի խոզի մսի օգտագործումը շատ ծանր թունավորումներ, հիվանդություններ և մահեր էր առաջացնում։ Մարդիկ համարում էին, որ այդ երևույթներն ավելի խորը իմաստ ունեն, քան վտանգն առողջության համար։ Եթե օրգանիզմը չի ընդունում այդ միսը, ուրեմն այն սատանայական է, հետևաբար խոզի միսն արգելվեց։